Շնորհակալություն։ Պարոն Միրոմյան, իմ հարցերից մեկը դուրս եկավ, ճիշտն ասած նույն հարցը ինձ մոտ է առաջացել, թե ինչու սահմանամերձ հրամանիքների հետ կապված այս նախագծի հետ եկել են նաև նախագծեր, որոնք որ ես կարծում եմ, որ այդքան էլ կապ չունեն եւ ըստ էության, օրինակ դրական գործընթացի տեխնիկայի առումով իրականում խառնաշփոթ կարող է առաջանալ։ Առաջի հարցը ես պետք է տամ հենց մայր օրենքի հետ կապված, պարոն Միրոմյան, տեսեք օրենքի համաձայն արտադրության, բացառությամբ ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանքների արտադրության կազմակերպման արդյունքում ստացված արտադրանքների, այսինքն հարկերից ազատվում են բոլոր արտադրությունները, բացի ակցիզային հարկով արտադրությունները։ Այդ ճիշտ չէ լինի, պարոն Միրոմյան, որ օղի արտադրողների համար այդ նարարությունը տային, օղի, կոնյակ, հոգերից խմիչքների, որ սահմանամերձ շրջաններում գործարաններ կառուցեին, որտեղ ակցիզային հարկից ազատումը լուրջ խթան կհանդիսանար։ Եվ արդյոք սա չի տանի նրան, որ ուղղակի մենք մի քանի փոքր խանութների ուղղակի ազատենք հարկերից, որոնք որ այս համայնքներում գործում են, և մեծ ներդրումներ, մեծ արտադրություններ այստեղ չկազմակերպվեն։ Օրինակ, ինչու ակցիզային հարկը չկա։ Սա մեկ։ Մյուսը եկամտային հարկի հետ է կապված, այստեղ նշված է վարձու աշխատող, նոտար և անհատ ձեռներեց։ Արդյոք փաստաբանի հանգամանքը այստեղ հաշվի առնել, որովհետև այստեղ կարգավիճակների խնդիր կա, փաստաբանները հավասարեցված չէին հարկման առումով նոտարներին, և արդյոք նրանց կողմից վճարված հարկերը կարող է հիպոթեկային հարկի առումով նաև հնարավորություն տալ այդ գումարները հարկերից հանել։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Մարության, առաջերդ հարցի հետ կապված նշեմ, որ այո, արտադրության դաշտից բացառությունը արված ենթակցիզային ապրանքների արտադրությունը, որովհետև ակցիզային հարկի կիրառման տրամաբանությունը լրիվ այլ է։ Այսինքն, պետությունը ակցիզային հարկ է սահմանում մասնավորապես այն ապրանքատեսակների նկատմամբ, որոնց իրացումը կամ որոնց սպառումը չպետք է խրախուսվի պետության կողմից, և դա է պատճառը, որ ալկոհոլային խմիչքները հարկվում են ակցիզային հարկով։ Այսինքն, տվյալ դեպքում արտադրված ալկոհոլային խմիչքը արտադրված է սահմանամերձ շրջաններում, թե արտադրված է հանրապետության մայրաքաղաքում, դրա վնասակար ազդեցությունը, որի կիրառման հիմքը հանդիսացել ակցիզային հարկը, չի փոփոխվում։ Եվ առհասարակ ակցիզային հարկով պայմանավորված անհավասար դաշտի ձևավորումը ըստ էության այս պարագայում մեր կարծիքով տրամաբանական չէ։ Ինչ վերաբերվում է արդյոք չի նշանակի, որ մի քանի խանութներ ընդհանրապես կմնան, կարծում ենք չէ, որովհետև միայն ալկոհոլային խմիչքների արտադրությամբ չի պայմանավորված մեր ամբողջ արտադրական գործընթացը, մասնավորապես մեր կատարած ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ խոսք կարող է գնալ օրինակ բլայն թափով գյուղատնտեսական վերամշակող կազմակերպությունների գործունեության ծավալման մասով, որովհետև շարժալիքը բավականին ներքաշող է, այսինքն խոսել 20% ավելացված արժեքի հարկից և 20% շահույթ հարկից ազատելու մասին, սա բավականին լուրջ շարժառիթ է, որպեսզի տնտեսավորող սուբյեկտները շահագրգռված լինեն բացի ալկոհոլային խմիչքների արտադրությունից նաև այլ արտադրությունների մասին մտածելու։ Ինչ վերաբերում է եկամտային հարկին, այո, կցանկանայի նշել, որ փաստաբանների վրա ևս տարածվելու է, պարզապես ինչի օրենքում նշված անհատ ձեռնարկատեր և նոտար։ Ի տարբերություն փաստաբանների, հարկման առումով նոտարը և կազմակերպային տեսակով ձեռքում է որպես առանձին կարգավիճակ։ Բոլոր այն դեպքերում, երբ որ փաստաբանը վարձու աշխատող է, բնականաբար իր վրա է տարածվելու, բոլոր այն դեպքերում, երբ փաստաբանը հանդես է գալիս որպես անկախ սուբյեկտ, այսինքն որպես անհատ ձեռնարկատեր, որովհետև երկու իրավիճակ կա, ինքը կարող է հանդես գալ կամ որպես ֆիզիկական անձ ներկայացնելով որևէ գրասենյակի վարձու աշխատանք, կարող է հանդես գալ որպես անհատ ձեռնարկատեր, երկու դեպքերում էլ նրա վրա տարածվելու է, և նա ևս կարող է օգտվել այս ամենից։ Նոտարը մենք առանձնացնել ենք բազմապես այն նկատառումներից ելնելով, որ նոտարը գործող իրավական դաշտում չի հանդիսանում որպես անհատ ձեռնարկատեր։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, պարոն Միրոմյան, ես վնասակար ազդեցության առումով չեմ ասում, պարզ է, որ օղու արտադրությունը վնասակար ազդեցություն ունի, բայց այդ նույն արտադրությունը կազմակերպվում է, ասենք, Երևանում կամ այլ քաղաքներում, նույն չափով աշխատողների առումով եմ ես ասում, որ այդ աշխատողները աշխատանքի կընդունվեն սահմանամերձ շրջաններում, և ոչ թե օղու արտադրությունը այստեղ բան կսկսի խթանվել և շատ օղի կարտադրվի, այլ ուղղակի աշխատողները աշխատանքի կընդունվեն սահմանամերձ շրջաններում, այդ մարդկանց այդ հողին կապող ինչ-որ մի բան կլինի, արտադրություն կլինի, որ սահմանամերձ շրջաններում մենք մարդ ունենանք, այս իմաստով եմ ասում, ոչ թե որ օրինակ մենք վատ, ասենք, բանը բազմացնենք, օրինակ օղին կամ այո ալկոհոլային բաները։ Մյուս հարցը շատ համակարգային հարց եմ տալու, ի՞նչ երաշխիք ունեն տնտեսվարողները, որ օրինակ վաղը մյուս օրը արտադրություն դնեն գյուղմթերքների վերամշակման, պետությունը չի տեսնելու, որ մեծ հարկեր է այստեղից գոյանում, որը ինքը կարող է հարկել, օրենք չի ընդունի, սկսի հարկել այդ ներդրումների համար, այս օրենքը տալիս է երաշխիք, ասենք առաջիկա 10 տարիների ընթացքում
մենք այս դրույթը չենք փոխելու, այս ձև երաշխիք մենք ունենք թե չէ, որ մարդիկ հավատան, որովհետև մենք շաբաթը մեկ այս օրենքները փոխում ենք, ասենք մեծ հաշվով, տնտեսվարողի համար պետք է կանխատեսելի լինի, եւ սա նաեւ իրավական պետության շատ կարևոր հանգամանք է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարոյան։ Իսկ սկզբանե ցանկանալի նշել, որ իհարկե օրենքը նման նպատակարդում չունի, եւ դա է պատճառը նաեւ, որ օրենքը արտոնությունների կիրառման առումով որևէ ժամկետային սահմանափակումներ չի նախատեսել, բայց ցանկանալի նշել, որ այնքանով ինչքանով որ երբ որ պետությունը կարող է տեսնել, որ օրինակ տվյալ համանամեծ տարածաշրջաններում տնտեսական գործունեությունը աշխուժանում է, և փոցի, ինչպես դուք եք ասում, վաղը չեմ ուսուցա հարկեր գանձել այդ տարածաշրջաններից, նույն տրամաբանությամբ կա նաև այն խնդիրը, որ սա լայնամասշտաբ ավտոնոմությունների կիրառման մասին է խոսքը, նույն տրամաբանությամբ կարող է լինել այնպիսի իրավիճակ, երբ որ վաղը չեմ ուսուցա առաջանա անվերահսկելի իրավիճակ, այսինքն եթե առաջարկության բովանդակությունը ըստ էության որոշակի երաշխիքներ սահմանել է, չունենալով ի սկզբանե նման մտադրություն, որ դա խորախոսելով տնտեսական ակտիվությունը մենք պետք է վաղաչե միուսովը քայլեր ձեռնարկենք, որպես այդ տնտեսական ակտիվությունը սկսի նորից անկում ապրել, այնուամենայնիվ կարծում ենք, որ հակառակ ռիսկներ կա այստեղ, եւ այդ առումով որոշակի երաշխիքներ դնելը այս օրենագծի հիմքում իրականացված չէ։ Շնորհակալություն։